Թուրքիայում երկրաշարժի զոհերի թիվը կարող է հասնել 100,000-ի, կարծիք է հայտնել Թուրքիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Գարո Փայլանը։ Ուժգին երկրաշարժի ստուժած Սիրիայից հայ փրկարարները վերադարձել են, Թուրքիայում շարունակում են աշխատանքները։ Խաղաղության պայմանագրի տեքստում Ղարաբաղի մասին հիշատակում կա, բայց այդ փաստաթուղթը վերջնական չէ, հայ-ադրբեջանական բանակցությունները շարունակվում են, հայտարարում է անվտանգության խորհրդի քարտուղարը։ Ինչու է Արցախի նախագահը սահմանադրական փոփոխություններ նախաձեռնել, արդյոք որոշել է հրաժարական տալ։ Կիևի դաշնակիցները հանդիպում են Բրյուսելում միջազգային լրատվամիջոցների փոխանցմամբ քննարկելու Ուկրաինային ժամանակակից F-16 մարտական կործանիչներ տրամադրելու հարցը։